Ածել, արջը, էլ, բարի էր, թե չար էր։ Չար էր, ինչու էր չար։ Բարի էր, այո, ինչու էր բարի։ Որտեղից հասկացար, որ բարի էր։ Որովհետև ինչ չարեց ինքը ոզնուկին, չնեղացրեց, չէ՞։ Ու չկերավ, այո։ Նապաստակը ինչպիսինն էր, երեխեք։ Չնեղացրեց, այո, նապաստակն էլ չնեղացրեց, չէ՞։ Իսկ այնտեղ մի հատ այդպես գազարագույն սենց քիթից մեկը կար, էն ով էր, այո, աղվեսն էր։ Աղվեսն ինչ ասաց ոզնուկին, հիշում եք։ Հա, հիշում եմ։ Հələ ասա տեսնեմ, ինչ ասաց։ Իսկ շունիկը, երեխեք։ Ընկե, ընկե։ Այո։ Պառավն արթնանում է, տեսնում, որ աղվեսը իր կաթը խմել է, ինչ է անում։ Պոչը կտրում է։ Այո, պոչը կտրում է։ Պոչը։ Պոչը։ Կաթը բերես, պոչը կտրում։ Պառավը ինչ է ասում, երեխեք։ Դե գնա կաթ բեր։ Այո, կաթ, կաթ ումից է ուզում։ Ես առաջ